Հրաչյանյանը, և ես Արենուշ Միամորի խմբապետուհինեմ և այսօրվա MC։ Բարյակ եկեք մեր խոստման առողջան։ Շատ ուրախ ենք, որ մեզի միացել եք այս ցուցահանդեսին։ Օրինակելի քաղաքացուց, ընտիր սկաուտից և ղեկավարից բացի, մեր սկաուտները տաղանդող լի են, և այսօր մեր սկաուտների տարբեր տաղանդներն են ցուցադրելու ձեր համար։ Բայց հերիք է, որ ես խոսեմ մեր հրաշալի սկաուտների մասին, և կթողնեմ իրենք ձեզ ցույց տան։ Արարատ մասնաճյուղը ունի ռիթմիկ և արտիստիկ մարմնամարզության դասարաններ, և մեր սկաուտներից անդամ են այս սպորտներին։ Հիմա կուզեմ հրավիրել, որ իրենց տաղաները մեզ հետ պաշխեն։ Գնացին Հայաստան, որտեղ արևմտյան Ամերիկայի կողովագնդակի թիմի անդամ էին։ Համահայկական խաղերի կողովագնդակի թիմը առաջին տեղ գրավեց, և մեր սկաուտներից մի քանիսը այդ հաղթող թիմի անդամ էին։ Խնդրում եք համեցեք բեմ և մեզի ցույց տվեք այս մողությունը։ Thank you.
Եվ զարմակչի, որ մեր սկաուտները նաև ֆուտբոլ են խաղում։ Դժվար է, բայց մեր սկաուտները հեշտ են ձևացնում։ Ես ամ համար կարա
դերեկտորը եղել։ Միշտ հպարտ եղեք, որ սկաուտեք և շնորհակալ եղեք բոլոր ընկերներից և հուշերից, որ սկաուտությունը ձեզ նվիրել է։ Նոր սկաուտներ, այսօրվա խոստումից հետո միանում եք այն շարքերին, որ տարիներ աշխարհի ղեկավարներ և հիացուցիչ քաղաքացիներ են սարքել։ Բարի խոստում և միշտ հավատարիմ եղեք հայ սկաուտի դավանանքին։